Ժամը 16:59 Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը հայտնել է, որ պաշտպանության բանակի հուժկ ու հարվածների արդյունքում թշնամին ունի կենթանի ուժի և զինտեխնիկայի զգալի կորուստներ, մեջբերում եմ։ Ժամեր առաջ թշնամու առաջնագծի հարավային թևով ձեռնարկած լայնամասշտաբ գրոհը վերջին ապարդյուն փորձերն են ինչ-որ արդյունքի հասնելու համար, գրել է Պողոսյանը։ Քիչանց պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը գրել է, որ հակառակորդը սկսել է հրթիռակոծել Ստեփանակերտը։ Ավելի ուշ Արցախի նախագահի խոսնակը պատասխանել է այն պնդումներին, որ հայկական կողմը նույնպես պետք է համաչափորեն հարվածներ հասցնի Ադրբեջանի բնակավայրերին, մեջբերում է։ Միանգամից ասեմ, որ բացառված է նման քայլի դիմենք, մի պարզ պատճառով, որովհետև մենք թուրք չենք, բայց գիտենք ոնց կարելի է ջարդել նրանց ահաբեկչական բանակին, մեջբերում է ավարտը։ Պողոսյանը տեղեկացրել է, որ հայկական կողմի հրթիռային հարվածների հետևանքով վնասազերծվել են թշնամու ռեզերվային մեծականակ ուժեր և արդեն երկու օր է դեպի Բաքու ձգվող մայրուղիներում մեծածավալ խցանումներ են։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության դիվանագիտական խողովակներով տարածվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից Թուրքիայի աջակցությամբ և օտարերկրյա ահաբեկիչ սինյալների ներգրավմամբ Արցախի դեմ ծավալվող ռազմական ագրեսիայի հետևանքով հարուցված մարդասիրական ճգնաժամի վերաբերյալ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի կողմից ներկայացված նախնական զեկույցը և փաստահավաք առաքելության արդյունքները։ Մենք շատ հստակ ասել ենք, որ քաղաքացիական անձանց և քաղաքացիական ենթակառուցվածքների վերահարցակումը հանդուրժելի չէ որևէ դեպքում։ Այս մասին հայտարարել է Հայաստանում Եվրոպական Միության դեսպան Անդրեա Վիկտորինը։ Թուրքիայի դեմ հնարավոր պատժամիջոցների մասին լրագրողների հարցին պատասխանելիս դեսպանը ասել է, որ չի կարող մեկնաբանել դա, քանի որ դա մի որոշում է, որ պետք է կայացնեն միության անդամ 27 պետությունները միասին։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ հակառակորդի կողմից այս օրերին կոտրվում են Facebook սոցիալական ցանցում հայկական որոշ օգտատերերի անձնական հաշիվներն ու էջերը, և դրանց միջոցով իրականացվում են հայ հանրության շրջանում միմյանց նկատմամբ հակասություններ ձևավորելու, հասարակությունը պառակտելու, տաղափարական տարաձայնություններ սերմանելու, ինչպես նաև խուճապ առաջացնելու գործողություններ, այդ էջերով տարատեսակ հաղորդագրություններ տարածելու եղանակով։ Ծառայությունը կոչ է անում ցուցաբերել զգոնություն և հետևել միայն պաշտոնական տեղեկատվական աղբյուրներին։